Հանդիպումով, հա, կուսակցական նոր կազմով, նոր համալրված կազմով հանդիպումով, ըստ էության ինչ որոշակյացրեցիք եւ ինչ բյուրեղացրիք ձեզ համար եւ ձեր գործողություններ եւ ռազմավարության համար։ Հեսա երկու կարևոր խնդիր կա, նախ համփոփելու վերջին 3 տարիների միջեգուն տեղնացող գործընթացները, որովհետեւ ցանկացած քաղաքական ուժի համար այդ գործընթացները հնականաբար տեղավորվում են նաև իր կուսակցական, քաղաքական գործունեության շրջանակներում։ Ցավալիորեն արձանագրումները վերջին 3 տարիներին բավականին ծանր ու բավականին հարթ են։ Հայաստանում տեղի ունեցած փոփոխություններ 2018-ի դրան հետևած պատերազմական գործողությունների աղետալի հետևանքներով եւ բնականաբար ցանկացած առողջ ուժի համար, ով ցավում է երկուս տեսած իրավիճակի համար, ով արձանագրում է բոլոր այն խնդիրները, որոնք առկա են նաև այսօր, եւ բոլոր սպասվող սպառնիկների համատեքստում, բնական է, որ յուրաքանչյուրի համար պետք է տեղ ունենան մարտավարական եւ ռազմավարական որոշակի վերանայումներ, որի նպատակն է Հայաստանում հաստան առաջին հերթին այս իշխանության փոփոխությանը, որովհետեւ առանց այս իշխանության փոփոխության որևէ էական փոփոխություն մեր կյանքում որևէ ձևով չի լինի։ Ավելին, կա վաղ արձանագրում մեր երկրի հետ 2018 թվականի եւ 2020 թվականի գրանցված իրադարձությունների մասով, բայց մենք նաեւ պետք է արձանագրենք, որ առաջիկայում սպասում են նաեւ մեզ նոր փորձություններ, այն աղետը, որը եկել է մեր ժողովրդի գլխին, որը եկել է Հայաստանի եւ Արցախի գլխին, ցավալիորեն հասկանալու չի սահմանափակվում, եւ Հայաստանի ցանկացած առողջ ուժի համար պետք է գերագույն նպատակ լինի հասնելու այս իշխանության փոփոխությանը։ Թե ինչպես հասնել ճանապարհային քարտեզ, կարծես թե չներկայացվեց, պարոն Աբրամյան, ի վերջո ինչպես եք տեսնում, հա, փողոցային պայքարով շարունակելով խորհրդանում պայքարը։ Հեսա կա բանաձև, որի մեջ մի կոմից տեղավորվում էր հուսակության բանաձև, որը մի կոմից տեղավորվում էր արձանագրում էր ստեղծված իրավիճակի, մյուս կոմից ճանապարհներ էր նաև որոշակի, որով մենք պետք է շարժվենք, որևէ ձևի իհար բացառելը չեմ համարում խորհրդանական եւ փողոցային պայքարը։ Օրինակ երեք կար հոգի ակցիա, ընդվզում իրավական եւ իրավապահ համակարգում ստեղծված իրավիճակի շուրջ։ Այդ պահի նպատակը հարմար էր մեր գնահատականներ հնչեցնել, հավաքվել տարբեր կառույցների մոտ, մենք այդ պահին վարվեցինք այդպես։ Կան իրավիճակներ, որոնք մեզ պահանջելու են բարձրաձայնումներ կամ գնահատականներ հնչեցնել խորհրդանում, խորհրդանական ամբիոնում, օգտվել նաև ըստ էության մանդատի հնարավորությունից, որտեղ մանդատը ի տարբերություն այս իշխանության համար մեր համար որևէ ձևով հաճույք չէ, որևէ համար մեր համար արտոնություն չէ, եւ ակնհայտ է, որ մեր միակ նպատակը մանդատի հնարավորությունը օգտագործելն է մեր գլխավոր նպատակներին հասնելու համար։ Եթե գա մի այնպիսի պահ, որ մենք համարենք, որ դա որևէ ձևով խնդիր չի լուծում, այսինքն որևէ ձևով չի նպաստում հասնելու մեր գլխավոր խնդիրների լուսմանը, բնականաբար այդ ժամանակ նաև որոշակի ձևով քննարկի նպատակը հարմարությունը դրանից ազատվելու։ Այսինքն մինչև հիմա էֆեկտիվ են այս թավշյա մեթոդները մի իշխանության դեմ պայքարի, որը ամեն շաբաթ մի նոր ինֆորմացիայի մատուցում, ընդ որում մատուցում է ճշնամու պետության հայտարարություններից հետո։ Տեսեք, հակառակ կողմից կարելի է գալ համաժեքության, արդյոք համաժեքության նաև տեսանկյունից որևէ արդյունավետ գործողություն քայլ կամ ծրագիր գործարկվել, եթե այդ մանդատները, օրինակ, մեկ շաբաթ առաջ, մեկ ամիս առաջ, երկու ամիս առաջ հանձնված կլինեին, իրականության մեջ մանդատները մեր գլխավոր նպատակին հասնելու ճանապարհին կարող են 1-2 անգամ պետք գալ, սա եթե խոսենք գլխավոր նպատակի իրացման տեսանկյունից, մյուս կողմից դրանք նաև հնարավորություն են իշխանության տարբեր փուլերում մաշեցնելու մեր հանրության հետ երկխոսությունը նաև այդ ձևով ծավալելու համար, որովհետև որ կոմից էլ գանք իրադարձություն, որ կոմից էլ գնահատենք, մեզ համար գոնե ակնհայտ է, որ գլխավոր ճանապարհը երկու փոփոխությունների իրականացնելու եւ իշխանապողության հասնելու, դա հանրության հետ ճիշտ
կոմունիկացիայի միջոցով ուղղակի երկխոսան հասնելն է։ Երբ որ գնահատական էր դրումներ մինչև 2018 թվականի օրինակ հանրապետականի եւ նրա իշխանության ժամանակահատվածին, որ գնահատական էր դրվում նաեւ 18-21 ժամանակահատվածին դիմադիր ուժերի իրականացրած գործողությունների մասով, ապա մեր գլխավոր բաստողումը եւ նաեւս 2020 թվականին 2021 թվականին գործված ծառայությունների արդյունքների գլխավոր խնդիրը նաեւ գլխավոր բացը այն էր, որ հանրությանը լիարժեքորեն հնարավորություն չեղավ մի կողմից ներկայացնել այս իշխանության քայլերը, որոնք մեզ մեր ժողովրդին բերել են հասցրել այս կետի, մյուս կողմից մեզ հնարավորություն չտվեց ամբողջ ժամ անկալելի լինել հասարակության համար, եւ արդյունքը նաեւ ընդհանրությունում միացված այս արդյունքն է։ Այս իրականության մեջ, բայց նաեւ գլխավոր այն է, որ այս հիասթափության ֆոնին այսօր նաև համագումարի ժամանակ ցուցանիշները որոշակի տնտեսական ներկայացվեցին, նաև արտագաղթի դեմերի վերաբերող ցուցանիշները ներկայացվեցին, խնդիրը այն է, որ մարդիկ ոչ միայն ապագա չեն տեսնում իրենց համար երկրում, այլ նաև այստեղ մնացողներն էլ հուսահատվում են, եւ բոլոր առողջ ուժերի նաև գլխավոր նպատակներից մեկը պետք է դառնա այս հուսահատությունը ցրելը եւ անդիմադիր ուժերի, այն ուժերի, որոնք իրականում ուզում են հասնել այս իշխանության փոփոխությանը, որովհետև մեզանում կան ուժեր, որոնք պայմանական առումով գրվում են որպես ընդդիմադիներ, բայց եւ թիմ ընտրությունները եւ 2020 եւ 18 թվականի այս գործընթացները ցույց տվեցին, իրականում նաեւ որոշակի առումով մաղեցին դաշտը եւ իրականում ցույց տվեցին, թե որոնք են այն իրական ուժերը, որոնք պայքարում են այս իշխանության դեմ։ Դուք ձեր խոսքը նշեցիք եւ նախագահային ելույթը նշեց, որ կարեւոր էր իշխանության հեռացումը։ Դա օրակարգային հարց է։ Այսօր բոլորիս համար գաղտնիք չէ, որ բանակցային ցանկացած սեղանից իսկ արդյունքականը Արցախի հիմնախնդրի հարցը։ Արդյոք իշխանապողությունից, այսինքն այս իշխանության հեռացումից հետո մենք ունենք հնարավորություն շատ գոնե բանակցային սեղան վերադարձնելու Արցախի հիմնախնդիրը։ Մենք մի քան օր առաջ Երևանի ուսանողական այցելուց Արցախի հիմնախնդրություն ջերմս նաև ուզում եմ նշել, որ Բացինյանից, որ ներայացել է մշտապես է հաճախակի գրել, այսօր մենք Արցախի դիմադիր ուժերի հետ ընդհանուր մոտեցում ենք մշակում, գլխավոր մեր նպատակները նույն են, համակնում են, և մենք նաև Արցախի դիմադիր ուժերի հետ աշխատում ենք հասկանալ համար, թե ինչպես կարելի է պայքարը և Արցախում և Հայաստանում դարձնել առավել էֆեկտիվ, որովհետև Արցախում են տրամադրությունները, օրինակ պայքարելու իրենց գործող իշխանության հետ։ Այո, կա, կան ուժեր, որոնք շատ լրատվություն ներկայացնում են, կան ուժեր, որոնք բավականին ակտիվ են, սակայն որոշակի առանձնահատկություններից ելնելով եւ հենց միայն այն հանգամանքից, որ իրական խնդիրը սկսում է Հայաստանից եւ Հայաստանում այդ խնդրի կատարումը ավտոմատ կերպով վերելու է Արցախում այդ խնդիրների լուծմանը, բնականաբար մեզ մղում է շատ ավելի ակտիվ աշխատել տեղում։ Երկրորդը, Արցախում կան որոշակի առանձնահատկությունների հետ պատերազմյան շրջանում կապված ստեղծված նոր ռազմաքաղաքական իրավիճակով, չեմ ուզում շատ փառք ձեռը բացել, բայց որոշակի անվտանգային նաև խնդիրներ կա Արցախում, որոշակի կտրուկ գործողությունների, և մենք այդ Արցախին վերաբերող հարցերին շատ ավելի լուրն ենք մոտենում, և գործընթացները հաշվի առնելով հանգամանքը, որ հիմնականում կախված են Հայաստանից, մենք մեր հնարավոր բոլոր ուժերը կենտրոնացնել ենք Հայաստանում, ինչը չի նշանակում, որ մեր խոսքը, մեր ասելիքը, մեր աշխատանքը արցախցիների համար չպետք է լինի անկարելի, որովհետև մենք մեր ժողովրդի տարբեր հատվածներ ապրում են Հայաստանում, Արցախում կամ Արևելքում, բայց ընդհանուր գործընթացը այս իրավիճակում որևէ ներքաղաքական բնույթ չի կրում, սա ավելի շատ համահայկական բնույթի խնդիր է, սա կուսակցական խնդիր չէ, սա ազգային խնդիր է, և այս իրավիճակում ընդհանուր մեր ռեսուրսների մոբիլիզացիա անհրաժեշտություն է զգում աշխատանք տանել հնարավոր բոլոր ճակատին։ Պաշտպանյան 2016-ից հետո Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ որևէ ձև չկար, որ Արցախի որոշակի հատված չտրվեր Ադրբեջանին։
եւ նա առաջարկեց, որ փակ քննարկմամբ այդ մասին կարող է ամբողջովին ներկայացնել, թե ինչպես էր իր խոսքերը, այսինքն արդարացնել իր խոսքերը։ Դուք նախատեսում եք փակ քննարկում, որպեսզի Փաշինյանը բացատրի այդ ամենը, թե ինչպես է հնարավոր, եւ ձեր կարծիքով արդյոք 2016-ից հետո ոչ մի ձև չկար Արցախը պահելու։ Նիկոլ Փաշինյանը հայտին սուտ ասել է եւ նրա հայտարարությունը որպես հիմք ընդունելու եւ համանական վերլուծները անելու անհրաժեշտություն չեմ զգում։ Ձեզ մեկ հայտարարություն կհիշեցնեի։ Նույն 2016 թվականի աշնանը Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հրապարակավ հայտարարեց, որ փակ դռների հետևում իրեն ստիպում են ճանաչել Արցախի հանրապետությունը։ Այսինքն գիտեք, որևէ ձևով թշնամու հայտարարությունները մեր դաշտ ներելու անհրաժեշտության խնդիր չէ այստեղ առաջանում։ Բայց նույնիսկ Ադրբեջանի նախագահը խոստովանում էր, որ ոչ միայն ինքնորոշման իրավունքը եւ դրա իրացումը, դրա միջազգային ճանաչումը օրակարգի հարց է եղել, այլ այդ թեման նաեւ միջազգային տարբեր ակտերների կողմից նաեւ Ադրբեջանի վրա ճնշումներ գործադրել, նաեւ գործոն է եղել։ Եվ այս իրավիճակում հավատալ հետևել Նիկոլ Փաշինյանի ոչ դրամատական հայտարարությունը կարծում եմ լուրջ չէ լինի։ Դա նաև երկրորդ հանգամանքը, այն հայտարարությունները, որոնք այդ ժամանակ արտահայտվել են եւ համանախագահների տարածաշրջանային այցերից հետո եւ համանախագահ երկրների ղեկավարների 5 հայտնի հայտարարությունից հետո, դրանցում ամենակարևոր դրույթը արձանագրում էր հիմնարար սկզբունքների առկայությունը բանակցային գործընթացում։ Հիմնարար սկզբունքների այդ սկզբ 3 սկզբունքները ինքնորոշման իրավունքը, տարածքային ամբողջականությունը եւ ուժի կամ դրա սպառանլիքի չկիրառման այդ հանգամանքներ ինքնին արդեն ցույց է տալիս այս երկու արձանագրումներով, որ այն նվազագույնը վերջին 10-15 տարիների ընթացքում եղել է մշտական բանակցությունների առանցքում, բանակցությունը տեղի ունեցել այդ հիմնարար սկզբունքների փաստաթղթի շուրջ, ավելին Ադրբեջանի նախագահ հրապարակային հայտարարել է, որ կան ճնշումներ Ադրբեջանի կողմից Արցախի ճանաչման հարցում։ Հիմա Թուրքիայով, Թուրքիայի հետ եւ Թուրքիայի միջամտությամբ փորձում է խաղաղություն բերել Փաշինյանը իբր Հայաստանին, բայց եթե նկատեք, որպես կանոն Թուրքիան է առաջին քայլն անում կամ Ադրբեջանը, եւ նրանք խոստովանում են, որ Հայաստանի իշխանությունների կողմից կա պատրաստակամություն եւ կա համաձայնեցած գործողություն։ Հունվարի 15 եւ դրանից հետո, մինչեւ հունիս ամիսը, երեք գործողությամբ Թուրքիայի հետ հարաբերություններ կարգավորման է պատրաստվում գնալ Փաշինյանը եւ առաջին կծկտուր էին այդ մասին տեղեկություն հայտնում։ Ինչ կարող եք անել եւ ինչպես կարող է ընդդիմությունը կանխել այս գործողությունները, գոնե դրանց մեկնարկը եւ հետաձգել ժամկետները ենթադրենք թողնելու հաջորդ իշխանության գործողություններին կամ որոշումներին, որովհետեւ նրանք արդեն թռիչքներ բացելուց են խոսում տնտեսական ճանապարհներից, այսինքն մենք Թուրքիայի հետ խնդիր չունենք, Միրզավ Սարգսյանի պաշտպանության օրոք, նույն Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը բավականին խնդրահարույց դարձավ եւ այսպես փոշիացան։ Դա կարեք սկզբից։ Երբ որ 2009 թվականին այդ քան գործընթացը, կարգավորման գործընթացը սկսվեց, այդ ժամանակ միջնորդ պետությունները եւ նաեւ մեր տարածաշրջանում ակտիվություն դրսեւորող հիմնական քաղաքական խաղացողները հայտարարեցին, որ գործընթացը կարող է տեղ ունենալ միայն առանց նախապայմանների։ Եվ գործընթացի մեկնարկը իսկապես տեղ ունեցավ առանց նախապայմանների, եւ Հայաստանի պահանջը որևէ ձևով չարցարծել կամ չկապել Արցախի հարցի հետ, բնականաբար դարձավ որպես առաջնային հարց եւ դրանով էլ առաջնորդվեցինք։ Եթե հիշեք, այն ժամանակահատվածը, երբ որ արդեն Հայաստանը ստիպված եղավ հետ կանչել զորակրությունը, դա այն ժամանակահատվածն էր, երբ որ դրան միջև այդ արդեն նախորդել էր տարբեր երկրների հայտարարությունը, օրինակ Միացյալ Նահանգների պետքարտուղարը Երևանում հայտարարեց, որ գնդակը Թուրքիայի դաշտում է, այսինքն Հայաստանը որպես պայմանավորության կողմ իր քայլերը կատարել է, եւ Թուրքիան հաստորեն մի շոր փուլում հետ կանեց իր պայմանավորվածությունից եւ սկսեց հանդես գալ նախապայմանով, դա Արցախի հարցն է, որ Ադրբեջանը անցած հարցազրույցում այսօր ավելացել է ցավասպանության ճանաչում։ Մեկ այլ հարց է կա, որի մասին ես խոսամ, բայց գործընթացը չնայած մեզ համար բարեհաջող, այսպես ասեմ, ավարտ չունեցավ, բայց արձանագրվեց, որ Հայաստանը հանդես է գալիս որպես կառուցողական կողմ, Հայաստանը որպես հանդես է գալիս որպես այս տարածաշրջանում երկարատև խաղաղության կայունության ապահովման,
կողմնակից Հայաստանը միջազգային առումով ունեցավ իմիջի կտրուկ բարձրացում այս գործընթացում, ի տարբերություն Թուրքիայի, որի վերաբերյալ գնահատականները բաց տեքստով արտահայտվում էր։ Հիմա մենք ունենք այլ իրավիճակ, երբ որ առաջինը եկեք արձանագրենք, նախ հայ-թուրքական հարաբերությունների նոր շրջափուլի մասին չեն խոսում Երևանում, խոսում են Անկարայում։ Այս գործընթացում բանակցություններ նշանակելու մասում չեն խոսում Հայաստանում, խոսում են այն ժամանակ, երբ որ Անկարայից այդ մասին բաց հայտարարություններ են հնչում։ Հայաստանի արտաքին գործերի նախարարը մի քանի շաբաթ առաջ հայտարարում է, որ այս գործընթացում առաջին է, որտեղ Թուրքիան հանդես է գալիս նախապայմանով, դա Միջանսկի է, Սյունիքում, Միջանսկի տեղակայումն է, եւ այս պայմանները փաստորեն ենք սկսել են գործընթաց։ Այսինքն գոնը եթե մեկնարկային իրավիճակը համատում ենք 2021-ին եւ 2009-ին, ակնհայտ է, որ մենք հենց սկզբում մեկնարկում, մենք արդեն մի քանի հետքայլ ենք կատարում, տրորված է եւ որևէ ձեւով չի շոշափում հայկական շահը, որովհետեւ այն նախապայման, որը դրվում է եւ փորձում է փաթեթավորել տնտեսական, այսպես ասեմ, սոցիալական տարբեր ձեռբերումներով, իրականում ունի մեր համար շատ խոցելի եւ երկրի պետականության համար սպառանիք ներկայացնող կողմ, այն է Միջանսկը, որտեղ Միջանսկի ամրագրումը կամ վերջին շրջանում Ադրբեջանի բարձրաձայնած հարցը Լաչինի միջանցքում անցակետեր տեղակայելու մասին, ըստ էության նշանակում է Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության վերջ, որովհետեւ այլ բան այստեղ քննարկել չէ, նույնիսկ դրանցից մեկի իրականացումը։ Իսկ հնարավոր է Թուրքիայի սահման բացի անգամ դրան գնալ, որովհետեւ եթե հիշում եք, նույն ձեռագրով Սիրիայի մարեցին եւ 9 ամիս հետո տանկերով մտան ներս։ Տեսեք, խնդիրը ինչի մեջ է։ Ադրբեջանն ու Թուրքիան հստակ ունեն իրենց մոտեցումները, ունեն իրենց համար առանցքային հարցերը, դրանք անընդհատ ներկայացնում են, բարձրացնում են օրակարգ։ Ավելին, նրանք բարձրաձայնում են եւ առաջին պլանում են պահում հարցեր, որոնք որևէ ձեւով օրինակ չեն տեղավորվել նոեմբերի 9-ի հայտարարության մեջ, հետպատերազմյան հրադադարի մասին չեն տեղավորվել, օրինակ 2021-ի հունվարի 11-ի ռուսաստանյան պայմանավորվածությունների մեջ, բայց անընդհատ բարձրաձայնում են եւ առաջ են մղում։ Օրինակ ականապատ դաշտերի, քարտեզների հանձնման թեման արդեն բոլորս հայտնի է։ Նոեմբերի 9-ի փաստաթղթի 8-րդ կետի գեյների հայերադարձման հարցը որևէ ձևով կյանքի չի փոխում։ Այսինքն իրավիճակը, երբ որ մենք գնահատում ենք ընդհանուր տրամաբանության ներքո, ապա մի կողմից փորձում են հանրություն փոխանցել պայմանական չակերտավոր դրական հաստատներ առայել, որ այս իրավիճակում փաստացիորեն գործընթաց է, որը տեղավորվում է Հայաստանի շահերի շրջանակում, բայց իրականության մեջ թուրքական պոմիդորի Հայաստանի շուկայում գտնվում է, որ արդեն կա։ Փորձում են ստամոքսային այդ տրամաբանությունը պարտադրել մեզ ցույց տալու համար, թե դա կբերի տնտեսական աշխատության, ինչը կբերի դա սոցիալական իրավիճակի բարելավման, զրո աշխատատեղի ստեղծման, եւ փորձում են մարդկանց համոզել, թե ձեր կրպաների գումարը մեծանալու է, իսկ այն, որ այդ մարդիկ տարական անվտանգային խնդիրներ ունենալու իրենց երկրում, չեմ խոսում առհասարակ հայի գոյությունը արդեն իսկ երկրում նման գործընթացների պարագայում արդեն հարցական ենթարկելված, ապա այս իրավիճակում, եթե նույնիսկ այդտեղ լիներ սոցիալ-տնտեսական մեր համար շահավետ գործոն, ապա այս իրավիճակում խոսել Հայաստանի շահերի առաջնորդման կամ մեր համար բարենպաստ իրավիճակի ստեղծման մասին որևէ ձևի դրամաբանական չէ։ Պարոն Աբրահամյան, Ուղղորդչուկի առաջարկին Ադրբեջանը առայն որի ատմի անդամ դիտորդի կարգավիճակով հայտնվելու Ադրբեջանի կարգավիճակի հետ կապված, Ադրբեջանը նորից նախապայմաններ առաջադրած, այսինքն դելիմիտացիա, դեմարկացիա, Զանգեզուրին միջանցք։ Ադրբեջանը բոլոր հարթակները օգտագործում է իր պահանջները առաջադրելու։ Ունենք մենք արդյոք արտաքին օգնություն կամ հնարավորություն, որ գոնը ինչ-որ մի առաջարկ կամ պահանջ ներկայացնենք եւ դա գոնը հայտնի սեղանի։ Տեսեք, Հայաստանի սուբյեկտայնության ջախջախումը հենց սկսվում է այս հարցաբանից, որովհետեւ դեռ Հայաստանը իր դիրքորոշումը չի արտահայտել, թե արդյոք Հայաստանը կողմ է ԵԱՏՄ-ում Ադրբեջանի որևէ կարգավիճակի
իրավիճակ ստանալու նույնիսկ դիտորդի, բայց Ադրբեջան նույնիսկ այդ պայմաններում նախապայմաններ ներկայացնում Հայաստանին։ Այսինքն Ադրբեջանը Հայաստանն է առաջարկում։ Դե գիտեք, բոլոր նորմալ պետությունների եւ նորմալ իշխանությունների պարագայում սա դառնալու է բավականին մեծ ակտիվ քննարկման առարկա, եթե նույնիսկ Ադրբեջանի որևէ տեղով որևէ արտոնություն տրվեր, ապա դրա դիմաց Հայաստանը պետք է ստանա շատ ավելի, բայց Հայաստանը, քանի որ չունի սուբյեկտայնություն, նա ինչ-որ պրոցեսների